Մեր հաջորդ տեսանյութի հերոսը Սմբատ Հարությունյանն է, վերջինս հաշմանդամություն ունի և անաշխատունակ է, սակայն բարեգործական ճաշարանից օգտվել չի կարող։ Համապատասխանատյանները ցանկանում են օգնել, բայց ապարդյուն։ 35-ամյա անաշխատունակ Սմբատ Հարությունյանին ի ծնե ախտորոշել են օլիգոֆրենիա հիվանդություն, և այժմ նրա ընտանիքը կանգնել է խնդրի առջև։ Կնոջ Ռուզանա Ավաքյանի խոսքով սոցիալական հոգացության ցերեկային կենտրոն Առաքելություն Հայաստան կապանի բարեգործական ճաշարանից օգտվելու համար դեռևս 2017 թվականի դեկտեմբերին դիմում են ներկայացրել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն և ստացել մերժում հետևյալ պատճառաբանությամբ. Մտավոր հետամնացություն ախտորոշումը ընդգրկված է հոգեկան հիվանդությունների ցանկում։ Եթե հոգեբուժարանում մարդ գրանցված է, ուրեմն ինքը հաց չի ուտում, այդ շատ վատ մտածելակերպ է, ասեմ, նենց չէ էլի, ասենք այդ գիժը, որ հոգեբուժարանում է, թե կամ հոգեկան հիվանդը հոգեբուժարանում կսոված է, մնում ամբողջ օրը։ Գոնե այդ գումարը, որ կծախսենք սնունդ գնելով, գոնե մի բան հետ կգցենք բալիկը, քանի որ մեծանում է։ Իսկ ես այդ հույսը չունեմ, վաղը ես ինչ եմ լինելու։ Էգուց այդ երեխու թոշակը կտրելու են, թե ոչ, թե քանի որ իրանը ժամանակավոր ահել է որ։ Սոցիալապես անապահով ընտանիքը չի կարողանում հոգալ սեփական հոգսերը։ Եկամտի միակ աղբյուրը Սմբատի և դստեր հաշմանդամության գումարն է և սոցիալական նպաստը, ընդհանուր առմամբ 54,000 դրամ։ Սյունիքի մարզային նյարդահոգեբուժական դիսպանսերի տնօրեն Արարատ Վարդանյանի խոսքով, Սմբատը 1999 թվականից հաշվառված լինելով հոգեբուժարանում, որպես հոգեկան հիվանդ երբևիցե բուժում չի ստացել։ Դիսպանսերը չունի տվյալներ նրա վտանգավոր լինելու մասին շրջապատի նկատմամբ։ Այսքանը կարող ենք ասել, ուրիշ տեղեկություններ չունենք, նա ուղղակի հաշվառված է մեզ մոտ որպես մտավոր հետամնացում ունեցող անձ։ Կապանի բարեգործական ճաշարանում ներկայումս օրական 1 անգամ տաք սնունդ է ստանում սոցիալապես անապահով հաշմանդամ 100 շահառու։ Տնօրեն Լիովա Պողոսյանը այս խնդրի կարգավորումը տեսնում է հետևյալ կերպ. Կապանի տարածաշրջանի հոգեբուժանի կողմից տեղեկանք տարվի տվյալ անձի վերաբերյալ, ով որ ցանկանում է օգտվել բարեգործական ճաշանից, որ նա հաշվառված է, բայց հասարակության համար վտանգ չի ներկայացնում, հնարավոր է նրան սոցապնախարությունից վերջը ընդգրկեն բարեգործական ճաշանից օգտվողների ցանկում։ Միջդար աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության տարեցների հիմնահարցերի բաժնի պետ Անահիտ Գևորքյանը ասում է, որ օրենքի տառը պահում են, բայց որոշումը ենթակա է փոփոխման։ Այս որոշման պատճառով նման խնդիրներ շատ են ծագում։ Բարեգործական ճաշա, որովհետև մենք չենք դիտարկի որպես ծառայության տեսակ, դրանք հետո նույնացվել են ցերեկային կենտրոնների հետ։ Մենք ընդամենը այդ ժամանակ այդ որոշումը գրելիս, այդ կարգը գրել ենք ցերեկային կենտրոնները նկատի ունենալով։ Հիմա մենք ուզում ենք արդեն այդ նույն որոշման մեջ կանոնակարգենք ճաշարանների ընդունելության կարգը։ Մնում է սպասել, թե երբ կկայացվի կառավարության նոր որոշումը, որից հետո Սմբատը և նրա նմանները կկարողանան օգտվել հասանելի կոգնությունից։